Ադրբեջանական ընկերությունից վերադարձած ու կալանավորված զինվորը կարող է ամբողջ կյանքում հաշմանդամ մնալ, եթե նրա խափանման միջոցը չփոխվի, հայտարարում է 30-ամյա Արեն Արամյանի փաստաբան Արակ Արապետյանը։ Ենթասպա Արամյանը, որ գերեվարվել էր նոյեմբերի 16-ի հայ-ադրբեջանական սահմանային արյունալի մարտերի ընթացքում, Հայաստան վերադարձվեց գերեվարվելուց 10 օր անց։ Հայրենիք վերադառնալուց անմիջապես հետո զինվորականը կալանավորվել է մարտական հերթապահության կանոնները խախտելու մեղադրանքով։ Պաստաբանի պնդման Պարամյանը նախքան գերի ընկնելը թեժ մարտեր է վարել ու վիրավորվել հենց այդ ժամանակ։ Ծառավել քան վստահ են, որ դատաքննության փուլում Արեն Արամյանը արդարացվելու է։ Արեն Արամյանի առարկում ոչ մի առարկում անցավոր առարկ Արեն Արամյանը չի կատարել։ Դեռ ընդհակառակը Արեն Արամյանը մարտի է բռնվել, այլ մանրամասներ հասկանալի պատճառներով չեմ ներկայացնում, իստում է դատաքննությունը բաց կլինի և բոլորին էլ տեսանելի կլինի, որ Արեն Արամյանը իրեն մեղսագրով առարկում անմեղ է։ Ադրբեջանական գերության մեջ պահվելու 10 օրերի ընթացքում փաստաբանի փոխանցման Արամյանը ստացել է բժշկական օգնություն։ Հայաստանում մոտ 1.5 ամսյա կալանքի ընթացքում, չնայած բժիշկների ցուցումներին, չի ստացել անհրաժեշտ վերականգնողական բուժումը, իսկ ռենտգեն հետազոտության ենթարկվել է միայն այսօր։ Ծնկի շրջանում ունի բազմաթիվ բեկոր կոտրվածներ, որոնք նաև վնասել են հոդերը, նաև հավաքվել է արյուն։ Այսքան էստիմա բավականա եզրակացում կազմանով 40 միջև է դրանգեն հետազոտությունը ոչ մի հետազոտություն չի ավել, ես չէ տեմ այսքան։ Ամեն պարագայում ձերպակալելուց հետո հետազոտություն իրականացվել է դեկտեմբերի վերջին Էրեբունի բժշկական կենտրոնում, երբ որ պաշտպանական կողմը դիմել էր քրեակատարական բժշկական բժշկության ծառայություն, ես բժիշկների եզրակացությամբ Արեն Արամյանը պետք է շտապ ընդարձակ վերականգնողական բուժումը։ Բացի դա, դեկտեմբերի 12-ին Մուրացյանի հոսպիտալի մի խումբ բժիշկներ տվել են եզրակացություն, որ ֆիքսատորով պետք է 1 ամիս մնա անշարժ, որից հետո կրկին վերականգնողական բուժում։ Ոչ մի գործողություն չի կատարվել։ Այս պայծառությամբ չի կատարվել բժշկական միջամտություն, միմիայն հետազոտություններ։ Կանանքի տակ մնալը նրա առողջության համար ինչ ռիսկեր է ենթադրում։ Ռիսկը ենթադրում է, որ կարող է ունենան կանդառնալ հետևանքներ, եւ Արեն Արամյանը մինչեւ կյանքի վերջ մնա հաշմանդամ։ Կալանքի տակ պահելու հիմնավորումը ըստ իրավապահների այլ անձանց վրա հնարավոր ազդեցությունն է։ Փաստաբանը սա անիմաստ է համարում ընդգծելով. իր պաշտպանյալի հետ գերեվարվածների մի մասը վերադարձել է հայրենիք հարցաքնվել ու առերեսվել, իսկ մյուսները դեռ ադրբեջանական բանտերում են։ Կալանքից ազատելու փաստաբանի միջնորդության քննությունը այսօր հետաձգվեց։ Ներկայացվեց միջնորդության վերված պատճառաբանները, հիմնավորումները, թե ինչու պետք է խափանմիջոցը փոխվի, դրա հիմքում դրված են նախաքննության ավարտը եւ Արեն Արամյանի առողջական վիճակը։ Հենց նոյեմբերյան մարտերից հետո, երբ 32 զինվորականեր գերեվարվել, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարել էր մեջբերում եմ։ Գիտեք ովքեր են այդ մարտիկ, զենքը դրել ու փախել են։ Ավելի վաղ էլ վարչապետ Փաշինյանն էր ազգային ժողովի ամբիոնի մոտ խոսել այդ օրը գերեվարված զինծառայողների մասին ու ասել, թե դեռ պետք է քննությունը պարզի նրանց գերեվարման հանգամանքները։ Փաստաբանը դժվարանում է գնահատել այս հայտարարությունները ազդեցություն ունեցել են դատարանի վրա, թե ոչ։ Ճնշում, որպես այդպիսին, ես որ ասեմ տեսնում եմ, վստահ չեմ ես դրանում։ Իշխանասարի նոյեմբերյան մարտերի ժամանակ գերեվարված, ապա հայրենադարձված զինվորականից 8-ն է մեղադրյալ, 32 զինվորականներից 6-ը դեռ գերության մեջ է։